Մեր հանրապետությունում վճարովի արձակուրդի ժամանակը սահմանված է 20 աշխատանքային օրից ոչ պակաս, սակայն կան մասնագիտություններ, որոնց դեպքում կառավարության որոշմամբ աշխատողները ավելի երկար հանգստի իրավունք ունեն։ Օրինակ, լրագրողները տարեկան ունեն 24 աշխատանքային օրվա արձակուրդ։ Ամենամյա արձակուրդը լինում է նվազագույն, լրացուցիչ և երկարացված աշխատանքային օրենց գրքով է սահմանված, և լրացուցիչ արձակուրդը տրամադրվում է ոչ բոլոր կատեգորիայի աշխատողներին, աշխատանքային օրենց գրքի համաձայն տրամադրվում է վնասակար և վտանգավոր պայմաններում աշխատողներին, չնորմավորված աշխատանքային օրով աշխատողներին և հատուկ բնույթի աշխատանքներում ընդգրկված աշխատողներին։ Ցանկում ընդգրկված են տարբեր բնույթի մասնագիտություններ՝ քնիչ, մատենագետ, արխիվավար, անասնաբույժ և այլն։ Նվազագույն տևողությունը և կոնվենցիաներով է սահմանված, որը եվրոպական ստանդարտների համաձայն 4 շաբաթից պակաս չպետք է լինի, դրանով պայմանավորված մեր մոտ 20 աշխատանքային օր է գորյա աշխատանքային շաբաթվա դեպքում։ Վերջերս աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը կառավարության որոշման նոր նախագիծ է ներկայացրել հանրային քննարկման, որով նախատեսվում է դատախազներին հատկացված լրացուցիչ արձակուրդի 4 օրվան ևս 1 օր ավելացնել։ Մեր կողմից նախագծի նախագիծը, երբ որ շրջանառության մեջ էինք դրել, նախատեսել էինք 5 օր լրացուցիչ արձակուրդ, սակայն դատախազության կողմից առաջարկվել է հաշվի առնելով հատուկ քնչական ծառայողների և քնչական կոմիտեի ծառայողների համար սահմանված լրացուցիչ արձակուրդի տևողությունը այն նախատեսել 7 օր։ Հիմա նախագծով դա դեռևս իհարկե պետք է քննարկվի, կառավարությունը վերջնական որոշումը կկայացվի, իսկ պայմանավորված է այդ հանգամանքով, որ նույնատիպ երաշխիքներ են նույնաբնույթ աշխատանք կատարողների համար սահմանվում։